Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Ես չեմ շնորհավորում այն մարդկանց, որոնք կարծում են, թե ինչ որ մտավորականների ընդհանրապես մի մասն է կամ այսպիսին են այն մարդիկ, այնպիսին են եւ այլն։ Ամեն ինչ շատ ավելի պարզ է։ Թող իմանան բոլորը, որ մտքի ստեղծագործության մարդկանց գերակշիռ մեծամասնությունը ամեն ինչ շատ լավ գիտե, նա կանգնած է շարժման կողքին, պահանջը հստակ է եւ վերջ։ Այդ ծիծաղելի բաները, որ ասում են, գրում են, եկեք դրանց ուշադրություն չդարձնենք։ Սիրելի բարեկամներ, այնպիսի զգացողություն ունեմ, որ երբեմն կան հասկացություններ, որոնք հավելյալ բացատրության կարիք ունեն, օրինակ հայրենիքը։ Հայրենիքի ընկալում չունեցող մարդիկ, որոնք կանգնած են հայրենիքի կորստի առջև այսօր, թող իմանան մի բան, նրանք հավանաբար լսել են այս տեքստը, բայց չեն հասկացել։ Հայրենիքը աստվածային արժեք է, հոգևոր ամենաբարձր երևույթը բանական մարդու համար։ Ինչու? Որովհետև երբ մենք աչք ենք բացում եւ աշխարհ են գալիս, մեզ շնորված է մի տարածք, մի բնաշխար, որը անձեռակերտ է, եւ մենք ունենք առաքելություն այդ հայրենիքը պահպանելու, ինչպես պահպանում եւ գուրգուրում ենք մեր հարազատ ծնողներին, մեր մայրերին։ Այն մարդիկ, ովքեր այդ զգացողությունը չունեն, ինձ համար նույնն են, ինչպես հիվանդ մորը չխնամող զավակը, ասում է, դա նման է այն բանին, որ ասի, ես այսպիսի մայրիկ չեմ ուզում, ես հոգնեցի, գնամ ուրիշ մայր գտնեմ։ Եվ մեր չքնախ հայրենիքը, բացի այդ, ունի հատուկ տեղ եւ հատուկ առաքելություն ամբողջ աշխարհում։ Եվ չվախենանք բարձրաձայնել մեկ ճշմարտություն։ Հենց այստեղ Հայաստան աշխարհում է վճռվում ընդհանրապես աշխարհի հետագա ճակատագիրը, մարդկության հետագա ընթացքը։ Դա գիտեն եւ աշխարհակաղակականություն իմացող մարդիկ, գիտեն ամբողջ աշխարհում քաղաքական գործիչները, եւ կարեւորը դա գիտակցենք մենք, այնպես որ մեր հայրենիքի փրկությունը, մեր հայրենիքը փրկելով, մեր հայրենիքը պահպանելով, մենք փրկելու ենք նաև մարդկությանը։ Ինձ համար, իմ խոսքերի մեջ ոչ մի չափազանցություն չկա, ես խորապես հավատում եմ նրան, ինչ ասացի։ Սիրելի բարեկամներ, ես չեմ ուզում ասել, մենք միասին ենք, ես ուզում եմ ասել, մենք նույնն ենք։ Եվ ընդհանրապես ես ինձ շատ եմ մտահոգում այն պարակտումը, որ կա մեր ժողովրդի միջև, դա խորապես ինձ անհանգստացնում է։ Մենք մեր ժողովրդի այն մասը, որը ուրիշ կերպ է մտածում, որը չի միանում ձեզ, հավատացեք, նրանք էլ են մերոնք, նրանք չկան, նույնիսկ ես չեմ ուզում ասել նրանք։ Մենք կորցրել ենք մեր կոորդինատները, կորցրել ենք տարածության ժամանակի մեջ մեր կողմնորոշիչները, մեզ տրոհել են, պարակտել են, բաժանել են տարբեր խմբերի, մենք կամա թե ակամա սկսում ենք իրար քննադատել, երբեմն նաև պիտակավորել եւ այլն։ Սա ճանապարհ չէ։ Ես կարծում եմ, որ մենք անպայման կգանք այդ միասնության։ Պարզապես իմ սիրելի հայրենակիցների, այդ մասը թող վերագտնի իր անհատական ինքնությունը, իր եսը։ Հայը, անհատական հայը հանճարեղ է, հավաքակը, երբ որ հայերը հավաքվում են միասին, դառնում են, չգիտեմ, մի քիչ միամիտ, մի քիչ ավելի նաիվ։ Ես շատ կուզենայի, որ մեր հավաքականությունը, մեր ժողովուրդը ընդհանրապես անհատական հայի
մեկ հայի սկզբունքով առաջնորդվել, նման լինել յուրաքանչյուրիս, որտեղ ամեն հայ մարդ, ամեն անհատականություն իր ընտանիքի պաշտպանն է, զինվորը, հետևաբար ունենք հրաշալի ուժեղ մեծ հնարավորություն, չէ, հայրենիք պաշտպանելու, նա խնամում է իր զավակներին, ծնողներին, հրաշալի առողջապահական համակարգ, հայ մարդը գիտի լավ հաշվել իր փողերը, նաև ուրիշի հոյակապ ֆինանսական քաղաքականություն, էլ ինչ ասեմ, բոլոր չափանիշերով մենք կարող ենք կերտել այդ մեծ հավաքականությունը, ուրեմն թող հայությունը օրինակ վերցնի հայ անհատից, 10 միլիոն Հայաստանից, այդ 10 միլիոն Հայաստանը իվերջո անպայման միավորվելու է և կազմելու է 10 միլիոնանոց իսկապես մեծ Հայաստան և հայկական աշխարհ։ Սիրելի բարեկամներ, ինչպես այստեղ հնչում են, սա նվիրական, շատ կարևոր շարժում է, շատ կարևոր ըմբոստություն է, որը պետք է անպայման իր տրամաբանական ավարտին հասնել, այնպես որ իսկապես միասնություն և հաղթանակ։